Հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, ես կուզենամ այս ամբյոնից շնորհավորել ձեզ նաև համայն հայության մայրաքաղաքի տոնի կապակցության։ Չեմ կարող չբարձրաձայնել ու չասել, որ չնայած այն հանգամանքին, որ գործողի իշխանությունը երկիրը հարցրել այն վիճակին, որ արտերկրում ճիշտ չեն կարողանում ընկալել նմանատիպ տոնը, բայց ես գնահատում եմ, որ քաղաքի տոնը ձեր մոտ ստացվել է։ Եվ ես նաև, որ ասում են չեն տեսնում լավը, ասեմ, այդ համերգային ծրագիր և մնացածը ձեր մոտ ստացվել է ու լավ է ստացվել։ Կան թերություններ, որ օրինակ չեք գիտակցել, որ մարդիկ տրանսպորտով տեղ պետք է գնան, որ մի քիչ խոհանանք ծախսային հատվածն էլ կլինի, բայց դա մի կողմ եմ դնում, այդ կապված քաղաքային տոնի հետ մի անգամ էլ եմ շնորհավորում բոլորին։ Հիմա անցնեմ հաջորդ հարցին։ Քանի որ օրակարգային հարցի վերաբերյալ որպես ավական ու անդամ ձայնի իրավունք չունեի, ես ասեմ, պարոն Ավինյան, որ կապված հաստիկների հետ խնդրին պետք է որ դուք տեղյակ լինեք, եթե տեղյակ չեք եղել, դա աշխատակազմի թերությունն է, որ տարաձայնությունը կայացել է նրանում, որ այդ հարցը պիտի լինի զեկուցվող, ոչ թե չզեկուցվող։ Ինչի համար զեկուցվող, կարող եմ 10 րոպե ելույթ ունենալ և բացատրել, բայց հիմա դրան չեմ անդրադառնալ, և այնպես որ հանձնաժողովականները և բոլորը միասին գտնում էին, որ պիտի լիներ օրինակի համար այդ հարցը քննարկվող ու քաղաքացիներն տեղյակ լինեին։ Հիմա ասնեմ հարցին, պարոն Ավինյան, իմ գրագիտությունը բավարարում է, որ ես ցանկացած հարցի ժամանակ մեկը մյուսին կապելով խոսեմ նրանից, ինչից որ ես ճիշտ եմ համարում, ու հիմա այդ տարբերակով կգնամ ես։ Մեր պատվավոր քաղաքացիների հետ կապված խնդրին, էլի, ես շատ եմ ցանկանում, որ մեր պատվավոր քաղաքացիներն, ովքեր արժանի են ու պիտի լինեն պատվավոր քաղաքացի, չլինեն թոշակառու պատվավոր քաղաքացի, այլ լինեն մտահոգ նաև Երևանի քաղաքացի։ Այն որ իրանք օրինակի համար անվճար կարող են տրանսպորտից օգտվել, իրանք պետք է գիտակցեն, որ գան հասկանան, որ կողքի վճարովի, ով որ պետք է հունվարի 1-ից 300 դրամ վճարի մոտավորապես, ոնց է այդ գինը գոյանում։ Իրանք պետք է օրինակի համար գան մասնակցեն, որ քաղաքապետարանը բերում է ավտոբուսների մեջ, դնում է կամերա, այդ կամերան չի աշխատում, որ կեղծ տվերի դեմ է պայքարում։ Ես շատ կուզենամ, որ մեր մտահոգ քաղաքացիները, որ կան, պատվավոր քաղաքացիները քաղաքի կառավարման իրանք մասնակցեն որպես այդպիսին, իրենց հեղինակավոր խոսքը ասեն։ Ես չեմ ցանկանա, որ Կամո Արեանը մեր պատվավոր քաղաքացին է, մեր քաղաքի, ստիպված ինքը չկարողանա շատ-շատ խնդիրներից արտահայտվել ու խոսել, այլ լինեն պատվավոր քաղաքացիներ ու կոչ եմ անում օրինակի համար մեր Թոքմանչյանին, Թումանյանին, Խանդիկյանին, գան մասնակցեն։ Կան մասնակցեն, որովհետև ինչի համար եմ ասում, ի մտահոգ պետք է լինեն այս մարդիկ ամբողջությամբ, որ այսօր Երևան ավտոբուսը ու տրանսպորտային այս ամբողջ խնդիրը միջև ականջների ծերը կոռուպցիայի մեջ թաթախված է։ Իրանք կան հասկանան, որ օրինակ Ժանգթոնք ավտոբուսը, երբ որ բոյով քաղաքապետը առնում էր ու թան գնով առնում էր, դրանից հետո գալիս է տեխնիկական պարամետրերը չեր համապատասխանում, երկու հատ նստարան չկար ու լիքը խնդիրներ կա, ոնց եղավ, որ ընդունեց օրինակի համար քաղաքապետարանը։ Ես օրինակ գար հարցեր Լևոն Հովանեսյանին, որ դու եղել ես քաղաքապետ, ինչով ես զբաղվել, թե կուսակիցներ զենք չէիր անում, որ այդ մարդը օրինակ եմ այդ ավտոբուսը բերելա չի համապատասխանը։ Հլվի ես մարդը, ես մարդիկ որ եկել են քաղաքի իշխանության օրինակի համար, իրանք գնացը կռվով դավով թե չգիտեմ ինչով 30 ավտոբուս են բերել, որ էլ ուրիշ հարցա որպես այդպիսին։ Գան հասկանան, որ օրինակ քաղաքում խոսում են, որ այդ Ժոնկտոնգերը սպասարկում է Հրաց Սարգսյանի հետ կապող ընկերության հետ, դա ոնց է լինում օրինակի համար։ Մեր պատվավոր ապակա և նաև նախկինում պատվավոր քաղաքացին, ես ձեզ խնդրում եմ, պահանջում եմ, որ դուք չլինեք մենակ պատվավոր և վայելեք այդ կոչումը, այլ լինեք մտահոգ Երևանի քաղաքացի դուք։ Իմ համար ցավա, որ օրինակի համար այսօր ես գնացել եմ Երևան ավտոբուս ստուգումների, պարզվում է Ժոնկտոնգ ավտոբուսը վին կոդով զակաս է տալիս օրինակի համար, ժողովրդական խոսքով ասած կալոկա կարողակա հետևի օրինակի համար կռիլյո, դրա մեղավորն ո՞վ է։ Իսկ երբ որ պատվավոր քաղաքացին կգա, ավականուն էլ կբռնի ցանկացած, ասի արի իրար հետ գնանք, այս հարցերով զբաղվենք, կսկսի հրամայել ավականուն, այդ ժամանակ իմ համար պատվավոր քաղաքացին 5 աստիճան ավելի բարձր կլինի։ Ես շատ եմ ցանկանում, որ այդ միջոցառումը, որը որ լինի, հրավիրված լինենք մենք, զրուցենք, նաև իմ առաջարկությունները ներկայացնեմ պատվավոր քաղաքացիներին մեր։ Իմ առաջարկությունը նաև հետևյալն է, այդ թերացումների շարքից նաև Տիկին Աբգարյանին միանում եմ ես եւ ասում եմ, որ Տիկին Աբգարյան, ճիշտ եք ասում, պիտի Երևանը Երևանից առաջ լինի եւ արդեն մարդիկ որպես պատվավոր քաղաքացի մասնակցեն, ոչ թե անստի դառնան պատվավոր քաղաքացի, նստեն սպասեն մինչեւ եկող տարի գա, որ իրանք այդ կոչումը որպես այդպեսին բերկրանք ապրեն այդ ամեն ինչի։ Ես հաջորդին իմ ելույթներին նույնպես, որպեսզի ժամանակը չտանեմ, հատիկ-հատիկ պիտի ասեմ պատվավոր քաղաքացիները ինչով պիտի զբաղվեն։